Ուրեմն Հրազդանի ձորի հետ կապված տեսեք գումարը հատկացվում ու առաջի հայացքից այո լավ բան է արվում, բայց Հրազդանի ձորում թե Հրազդան ստադիոնից մինչև Հալաբյան փողոց, թե Նիկոլ Փաշինյանի կեցավայրից մինչև ուրեմն այնտեղ մատուր կա, այդ մատուրի մոտ երկու կողմից էլ ճանապարհները ունեն խնդիրներ, ես դրա մասին մի տեսանյութ եմ նկարահանել, ուրեմն ասֆալտապատված մասը ունի խնդիր, եզրաքարեր չկան, մայթը հետիոտնային ճանապարհ չկա, շատ տեղեր բացակայում է հենց կոնկրետ ոչ միայն վատ վիճակում, այլ բացակայում է, որ մարդը հետիոտնա այդտեղով քայլի, էլ չեմ ասում, որ հանկարծ երեխայի հետ լինեն կամ կայլասկայով լինեն, ոնց են անցնելու այդ տարածքով։ Հենապատ չկա շատ տեղեր, ձորը, գետը, ճանապարհի հետ կիսող այդ հատվածում առանց հենապատ է։ Դրանք պարտադիր վերանորոգման, կառուցման կարիք ունեն։ Բայց ես մի հատ ուրիշ հարցի եմ ուզում անդրադառնամ, այստեղ խոսվեց Հրազդանի կիրճում կամ ավելի ճիշտ մանկական երկաթուղու թունելների մասին եւ թունելների վերականգնման կամ վերանորոգման մասին։ Իմ մոտ հարց առաջացավ, սրա այս գումարի մեջ է մտնում սրա վերականգնումը, այդ թունելների վերականգնումը կամ նախագծումը։ Հիմա տեսեք 2023 թվականին էլի այս դահլիճում ու էլի այս կարգավիճակով ինչ որ այսօր Հայաստանն է գտնում, այսինքն նախընտրական կարգավիճակով։ Այն ժամանակ Երևանն էր նախընտրական կարգավիճակում գտնվում։ Օգոստոս ամսին Տիգրան Ավինյանի եւ Խորեն Գրիգորյանի միջև այս զրույցն էր գնում, որ զեկուցում էր Խորեն Գրիգորյանը, որ մանկական երկաթուղի տանող թունելները վերանորոգվելու են, նախագծող էին գտել, նախագծողին գումար էր հատկացվել, 9 միլիոն դրամ գումար հատկացվեց, բայց այդ թունելները այդպես էլ չնախագծվեցին։ Հիմա հարցը առաջանում, ինչ եղավ այդ 9 միլիոն դրամը վճարվեց ու կարծես թե վճարվել է, այդ պայմանագիրը տեսել եմ։ Վճարվելուց հետո ինչու չնախագծվեց, որ հիմա նորից եք ասում նախագծվելու է այդ թունելները, այսինքն նորից են գումար հատկացնելու բյուջեից փաստորեն, այն գումարները արդեն տենց տակով արեցին, էլի գրպանեցին հավանաբար։ Եվ եթե այդտեղ թունելների վերևը 50 հարկանի շենք է կառուցվելու, այդ թունելների որ մասն է նախագծվելու, որ մասն է կառուցվելու, որ այդ թունելները մնան եւ շինարարությունից հետո չքանդվեն։ Եվ քանի որ ժամանակս քիչ է, կարճ անդրադառնամ քիչ առաջ ձեր ասած մի հատ արտահայտության, պարոն Ավինյան, ուրեմն ասեցիք, ուրեմն կոպեկ գողանալու ժամանակներից էիք խոսում, այս հարցի հետ ճիշտ է կապ չունի, բայց կարճ անդրադառնամ։ Հիշեցնեմ, որ կոպեկ գողանալու ժամանակներում շատ հեռու չէ 2019 թվականին, էլի ձեր իշխանության օրոք, ձերից հրապարակած թվերով, որը հրապարակվել էր Երևան.am կայքում, ուրեմն ձերից հրապարակած թվերով Երևանում այդ կոպեկ գողանալով հանդերձ, եթե վարորդները կոպեկ գոմեր էին գողանում կամ գրպանում, Երևանում օրական 478,000 ուղևորա փոխադրում է եղել։ Պատկերացնում եք ինչքան բարձր է եղել ուղևորա փոխադրումը, որ մի հատ գողանալուց հետո էլ 478,000 ուղևորա փոխադրում ֆիքսվել է։ Այսօր մենք շատ հեռու ենք այդ թվից 478,000-ից։ Հեռու ենք, մոտորապես 200,000 հետ էինք, վերջի զեկույցը 300,000-ը անցել է։ Հիմա ինչ է լինում այդ 200,000-ը։ Բոյկոտում են, թե գրպանվում է այդ գումարը։ Եռանկյունի կա ինչ-որ մի հատ իմ կարծիքով էլի Երևանի քաղաքապետարան, թերսել եւ երևի թե ինչ-որ անձ կամ անձինք։ Ես կոնկրետ մի հատ դեպք ասեմ։ Երեք զեկուցվեց գործակարգավորականին, որ Երևանի մետրոպոլիտենում ուրեմն վալիդացիան բարձրացել է, հասել է 616,000-ի։ Սովորաբար Երևանի մետրոպոլիտենը 500,000-ի սահմաններում է վալիդացիա լինում կամ ուղևոր անցնում։ 470, 500-520,000 ուղևոր անցնում։ Այս անգամ 600,000 էր անցել, 616,000 եւ դա մեկնաբանվեց որպես աննախադեպ բան, աճ ուղևորափոխադրման կամ վալիդացիայի։ Հիմա ոնց հասկանանք, մինչ այս մետրոպոլիտենում մարդիկ բոյկոտում էին եւ ինչ էր անում, գնացքավարը ասում էր չեմ քշելու մինչեւ չվճարեք, տրանսպորտում ավտոբուսներում վերգետնյա տրանսպորտում հնարավոր է բոյկոտել չվճարել, բայց մետրոպոլիտենում հնարավոր չի այդ տուրնիկետները անցնել առանց վճարելու կամ առանց վալիդացիայի։ Ուր էր այդ վերջի զեկույցի 616,000 եւ տարբերության ուղևորների գումարները, այսինքն մոտավորապես 100,000 հոգի ավելացել է 100,000 ուղևոր։ Միջից ուր էր այդ 100,000 ուղևորը։ Իմ կարծիքով, չգիտեմ, եզրակացություն արեք, սա կարող է նաև այստեղ թաքնված
Ես կարծում եմ, պարոն Դանիելյան, ձեր ասածներին արձագանքի կարիք կա, պարոն Գրիգորյանը եթե ցանկություն ունի, թող արձագանքի, եւ մեկ հարցի հետ կապված էլ ձեր նախորդ ասացի հետ կապված այդ 9 միլիոն դրամ բան, մի հատ կհասկանանք, մենք կտեսնենք նման բան եղել է, ձեր ասածը իրականությանը համապատասխանում է, թե ոչ։ Պարոն Գրիգորյան, համեցեք։ Պարոն Դանիելյան, ուրեմն ես մի բան եմ էլի ուզում հորդորեմ, ինչ որ պնդում անելուց առաջ կարելի է այդ տվյալները ճշտել, էլի։ Հիմա վալիդացիաները օրական 500,000 անցնում են։ Այս վերջի միջոցառումներից հետո։ Բացարձակ թվերով երբևիցե չի եղել տենց ամիս միասնական տոմսային համակարգի ներդրումից եւ հավաքագրում ուրեմն ուղևորցի գների վերանայումից հետո, որ բացարձակ թվերով մենք ավելի քիչ գումար հավաքենք, քան 100 դրամի ժամանակ։ Եվ ի վերջո, այո, երբ որ հսկողությունը եղել է ավելի թույլ, եղել է ավելի քիչ վալիդացիաների քանակ, ինձ թվում է եղել է բավականաչափ ժամանակ, որ այդ բոլոր փաստարկները, որ տեխնիկական խնդիրներ կան, մարդիկ ծանոթ չեն եւ այլ, մենք համարենք, որ արդեն դրանք մեղմ ասած ժամանակավրեպ են եւ այն հսկողությունը, որ այսօր իրականացվում է, քաղաքապետն արդեն ասեց, էլի, դա աշխարհի շատ երկրներին ծանոթ պրակտիկա է, ինչը չի նշանակում, որ մենք հսկիչների քանակը չենք ավելացնելու։ Եվ եթե որևիցե ժամանակ գանք այն վիճակին, որ միայն հսկիչների աշխատանքով այն նույն հավաքագրման չափը հնարավոր է լինում ապահովել առանց վարորդների ներգրավման, կարող է նաև նման որոշում կայացվել, բայց մենք այսօր շատ հեռու ենք այդ իրավիճակից։ Բայց թվերը, որ հնչեցնում եք, անգամ ձեր ասածների մեջ ձեր մոտ պետք է հարց առաջանա։ Եթե ասում եք նախկինում 400 քանի հազար էր, հիմա այդքան չի։ Ու գործակարգավարականին լսում եք, որ մետրոյում վալիդացիաների աճ է տեղի ունեցել։ Ձեր մոտ հարց չի առաջանում, կարող է աճ է տեղի ունեցել նաև մետրոյում եւ ավտոբուսում, մի հատ թվերը ճշտեմ, նոր ավականուն նիստին բան հայտարարեմ։ Ըստ երևույթի չի առաջանում։ Բայց ես ոնց հասկանում եմ, այս թեմայով հենց այսօր երևի կխոսենք, ես ելույթ կունենամ եւ կոնկրետ վերջին ժամանակվա վալիդացիաների քանակով եւ թվերով կհրապարակեմ։ Բայց մի բան էլ էլի հաշվի առնեք, այդ փաստերը իրականությանը չհամապատասխանող ու արատավորող, որ հնչեցնում եք, մենք հենց սովորենք, որտեվ քաղաքական գործունեությամբ զբաղվելուց առաջ պատկերացրել ենք, որ նման անհեթեթ հայտարարություններ ներողություն եմ խնդրում հնչելու են։ Բայց երբ որ կոնկրետ մի կազմակերպության, որը ունի գործարար համբավ, իր մասով եք հայտարարություններ անում, պատրաստ եղեք, որ ինքը կարող է այդքան հանդուրժող չլինի, ուղղակի բարի խորհուրդ եմ ձեզ տալիս, մի քիչ այդ մասով ինձ թվում է ավելի ճիշտ կլինի փաստահեն հայտարարություններ անել։ Շնորհակալություն։ Մեսրոպ Մանուկյան։ Պարոն Դանիելյան, Մեսրոպ Մանուկյան։